Հայ-ռուսական հարաբերությունների էլ ավելի ամրապնդում ու սերտացում, մի շարք նոր նախաձեռնությունների և հարցերի քննարկում, 30-ամյա պատմություն ունեցող հայ-ռուսական դիվանագիտական հարաբերությունների շրջանակում։ Շիրակի մարզպետ Նազելի Բաղդասարյանը բարեկամաբար է ընդունում Հայաստանում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինին և Գյումրիում Ռուսաստանի Դաշնության գլխավոր հյուպատոս Ռուսլան Կանդաուրովին։ На повестке дня во время обсуждения есть много вопросов, которые можем мы затронуть, учитывая тот факт, что нынешний год юбилейный при установлении дипломатических отношений. Я думаю, что мы можем тесно иметь взаимосвязь и как губернатор лично заинтересована в этих укреплении этих связей. Նոր ծրագրերն ու նախագծերն ինչ խոսք հաջողությամբ կյանքի կկոչվեն, ասում է Սերգեյ Կոպիրկինն ու Շիրակի մարզպետ Նազելի Բաղդասարյանին ներկայացնում մինչ օրս Շիրակի մարզում համատեղ իրականացված ծրագրերը, միաժամանակ գնահատում արդեն հաստատված հարաբերությունների խորացմանը միտված պատրաստակամությունը։ Հարգարժան տիկին մարզպետ, անչափ գնահատելի է ձեր մոտեցումը և արդեն նախանշված բարեկամության ու համագործակցության խորացման համար պատրաստակամությունը։ Մենք ևս շահագրգիր ենք խորացնել փոխգործակցությունը և օգտագործել այն ներուժը, որ առկա է մեր հարաբերություններում։ Շիրակի մարզպետն իր հերթին ողջունում է ռուսական կողմի նախաձեռնողականությունը, ինչպես առևտրատնտեսական, այնպես էլ կրթական մշակութային ոլորտում։ Նազելի Բաղդասարյանը չի թաքցնում, մարտական է տրամադրված հայ-ռուսական դարավոր բարեկամությունն ավելի խորացնելու, երկու երկրների միջև տարբեր հարցերի շուրջ հարաբերությունները սերտացնելու և ամրապնդելու ուղղությամբ։ Նազելի Բաղդասարյանն ընդգծում է ռուս խաղաղապահների միջնորդությունը գերիների վերադարձման գործում, միաժամանակ անդրադառնում շիրակցի գերիների հայրենադարձման խնդրին։ Ես ուզում եմ մեկ անգամ խնդրանքով դիտել պարոն դեսպանին, ես դիտել, որ ռուսական կողմը ևս խիստ շահագրգիր է այս հարցի համուցալուցմանը, բայց ես խոստացել եմ նաև հարազատներին, որ հատուկ ևս մեկ անգամ այս հանդիպման ընթացքում խնդրանքով ձեզ կդիմեմ, հնարավորն ես աջակցել իրեն շուտապույտ վերադարձին։ Կատարված համատեղ աշխատանքները նկատելի են երկուստեք։ Մարզպետը տեղեկացնում է, որ հայ-ռուսական դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյա տարեդարձի շրջանակում Գյումրիում և մարզի մի շարք համայնքներում նախատեսվում է իրականացնել միջոցառումների ցանկ։ Հայ-ռուսական օրեր և փոխադարձ հարաբերությունների սերտացման նպատակադրվածությամբ նաև ռազմաբազայի ղեկավարության հետ քննարկում ենք ունեցել, որպեսզի մշակութային միջոցառումների շարքով մեր հայրենակիցները հնարավորություն ունենան բազայի տարածք մուտք գործել։ Նախատեսվում է նաև Գյումրիում տեղակայված ռուսական ռազմաբազայում իրականացնել բաց դռների օրեր։ Միջոցառումների շրջանակում կլինեն նաև փոխադարձ այցելություններ։ Ալա Բաղդասարյան, Խան Հովանիսյան, այսօր։